Բարիերեք սիրելի հեռուստատիտողներ եւ ռադիոլսողներ։ Եթերում առաքելություն հեռուստացրագրի հերթական թողարկումն է։ Ես Բալաբեկ Վարսամյանն եմ։ Հարգելիներս, այսօր պետք է զրուցենք գիտատեխնիկական էվոլյուցիայի մեկ նմուշի մասին։ Այսօրվա առաքելության հյուրն է Անահիտ Գո ընկերության նախագահ Եվա Մանուչարյանը։ Բարև ձեզ, Հարգելիս։ Բարև ձեզ։ Ուրախ եմ ձեզ տեսնելու մեր տաղավարությանը, շնորհակալություն հրավերք ընդունելու համար։ Նմանապես։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, շատ լավ։ Ոչինչ, որ անմիջական խոսենք անոնով։ Իհարկե, իհարկե։ Ուզենայի, որպեսի մի փոքր ձեր կաշկեն սագրականը ներկայացնեք մեր հանրությանը, որպեսի հասկանային, թե ում հետ այսօր գործ ունեն։ Խնդրեմ։ Ուրեմն, իմ անունը Եվա Մանուչարյան, ես ապրում եմ այստեղ Լոս Անջելեսում արդեն 30 տարի անց։ Մի քանի տարի առաջ 2019 թվականին հիմնեցի Անահիտ Քո ընկերությունը, որի միջոցով ես ուզում էի, որ հայ մշակույթը ներկայացվի նոր սերնդներին եւ ապագա սերնդներին ավելի դրական, նորարար եւ ստեղծագործական ոճով, եւ ոչ միայն հայ երիտասարդներին, այլ նաեւ որ հայ մշակույթը ներկայացնենք ինտերնացիոնալ, գլոբալ հարթակներում։ Եվ ստեղծվեց օնլայն խանութը, որի միջոցով մենք տարբեր ապրանքանիշների վրա, տարբեր դիզայների միջոցներով ներկայացնում ենք հայ մշակույթը։ Ես անձամբ մասնագիտությամբ հենց graphic designer եմ եւ արվեստի մեջ եմ եղել իմ ամբողջ կյանքի ընթացքում, եւ սկզբից սկզբանե տեսա, որ ինչ որ խնդիր կա մեր նոր սերնդներին հայ մշակույթը, հայ պատմությունը ներկայացնել դրական ձևով։ Եվ այդպես սկսվեց Անահիտ Քո Company-ն 3 տարի առաջ։ Ինչ նորամուծություն մեջտեղ պետք է բերեք, կամ ինչ ձևով պետք է մատուցեք հանրությանը, որպեսի տարբերությունը զգա հին եւ նոր մշակութային կորսերի եւ այլն։ Ինչպես է, այսինքն եթե էվալյուացիան ինչի մեջ է կայանում։ Ուրեմն գոյություն ունեն տեսողական տարբեր լեզուներ, որ կախված է հենց սերնդից, սերնդափոխությունից եւ օրինակի համար տեխնոլոգիայի զարգացումից տարբեր բաներ են նպաստում այդ տեսողական լեզվին։ Հիմա օրինակի համար մեր նոր սերնդների տեսողական լեզուն փոփոխվել է այն առումով, որ իրանք ավելի սովոր են ընդունել 3D անիմացիան, 3D տեսողական լեզուն, ավելի արագ, ավելի եռանդուն գույներով այդ տեսողության լեզուն շատ փոփոխվել է, եւ այդ ամեն ինչը նաեւ նպաստում է ոչ միայն արվեստի մեջ, նկարչական կամ գեղարվեստական արվեստի մեջ, այլ երաժշտության մեջ եւ այլն եւ այլն։ Օրինակի համար մեր նոր սերունդները ավելի սովոր են նորարար տեխնոլոգիաների, ավելի արագընթաց ներկայացմանը ինֆորմացիայի եւ իհարկե ինտերնետի միաձուլմանը այդ ամեն ինչի մեջ, որովհետեւ դա իրանց համար, ասենք թե, առօրյա միջոց է հաղորդակցվելու, առօրյա միջոց է ընկալելու տարբեր թեմաներ, թե լինի ուսումնական, թե լինի անձնական, թե լինի արդեն իրանց նախընտրության հետ կապված։ Մենք խոսում ենք հայ մշակույթի մասին, հայ երաժշտության մասին, չէ՞։ Այո։ Այսինքն արդեն հասկանալի է դառնում, որ եթե այստեղ է գործում, ընկերությունը այստեղ է գործում, Հայաստան սփյուռք փոխհարաբերությունները կա, համագործակցությունները կա։ Այո։ Ինչպես է դա։ Ինչպեսի համագործակցություններ ունեք եւ ում հետ։ Մեր վերջին համագործակցությունը սկսվեց պատերազմից հետո դեկտեմբեր-հունվար ամիսների ընթացքում Հայաստանում գտնվող Արցախ Art ընկերության հետ։ Ուրեմն Արցախ Art-ը Հայաստանում արդեն թվային համակարգով ցուցահանդեսեր կազմակերպել։ Ես տեսա իրանց գործունեությունը եւ շատ հետաքրքրեց դա, եւ մտածեցի, ինչու՞ չկազմակերպենք նմանատիպ մի բան այստեղ Լոս Անջելեսում, եւ կապնվեցի Շուշան Քեշիշյանի հետ, ով որ Արցախ Art-ի տնօրենն է, եւ ինքը աջակցեց մեզ, եւ շատ ուրախ եմ, որովհետեւ մեր համագործակցությունը շատ դրական արդյունքներ ունեցավ։ Մենք ոնց որ նույն մտքի
մարդիկ ենք, մեր նպատակները նույնն են, եւ այս համագործակցության միջոցով կազմակերպեցինք Ellipsis բազմակետ ցուցահանդեսը, որը կկայանա շուտով հուլիսի 17-ին եւ 18-ին Գլենդելի մշակութային կենտրոնում։ Շատ բարի։ Իդեմ սիրելի հեռուստատողներ, ուրեմն ամսի 17-ին երեկոյան ժամը 6-ին, ամսի 18-ին առավոտյան ժամը 10-ից մինչև 6-ը հայ մշակութային կենտրոնը, որի հասցենը 211 West Chestnut Street, Glendale, 211 West Chestnut Street, Glendale, ցենտրալի վրայի Գրիգոր եւ Մարիամ Կարամանոկյանների կենտրոնը, եւ ցենտրալ եկեղեցու հենց կողքի, ուրեմն 3 հարկանի շենքի սրահում պետք է տեղի ունենա։ Մի փոքր մանրամասնենք ցուցահանդեսից, ովքեր պետք է մասնակցեն եւ ինչ տեսակ է լինելու։ Okay. Եվ խնդրում եմ, երբ որ Հայաստանում Արցախում արեցիք, ինչ տվեց դա երիտասարդությանը, ինչպես ընկալեցին նրանք, եւ այստեղ որպեսի պարզ լինի, թե որ գան մասնակցեն, ինչ պետք է տանեն, այսպես ասեմ։ Ուրեմն Արցախ արթը Հայաստանում եւ Արցախում ցուցահանդեսներ եւ արվեստի նախաձեռնություններ ունի։ Ես ինչքան Շուշանի հետ խոսում եմ եւ ինչքան հետեւում եմ, տեսնում եմ, որ շատ դրական արդյունքներ, շատ դրական ձևով են մարդիկ մոտենում դրան։ Դե արվեստը եւ ինքնաարտահայտումը իհարկե մեր մշակույտը պահպանելու, ավելի նորամուծության, մատուցելու հանրությանը, պատկերավոր ձևով, հա, այո, դա մի ձև է, եւ մեր պարագայում, Ellipsis-ի պարագայում, ուրեմն Ellipsis, որ նշանակում է բազմակետ, մեր գաղափարը նրանում էր, որ պատերազմի ընթացքում, պատերազմի ժամանակ այս ամբողջ զգացմունքային էտապը, որ մեր ամբողջ հայ ժողովուրդը անցավ, ինչ որ պետք էր պաուզա տալ, որպեսզի կարողանային մարդիկ գիտակցել, ինչ կատարվեց, եւ հետո նոր կարողանային արդեն ինքնաարտահայտման միջոցով ներկայացնել արվեստի աշխատանքներ այդ թեմայով։ Դե բոլորս էլ արդեն տեղյակ ենք, որ արվեստագետները էությամբ ավելի զգայուն մարդիկ են, եւ այդ զգացողությունները իրանց մոտ վերանայելու եւ ինքնամփոփելու պաուզա էր պետք, որը հենց բազմակետի ներշնչո է արտահայտված։ Շուշան այնտեղ է, Արցախում։ Շուշանը հիմա Արցախում է, այո, Արցախում է բնակվում։ Նաև ասեմ, որ Շուշանը, ուրեմն, Լեբանանից գաղթած հայ է Հայաստանում, ընդամենը մի քանի սեպտեմբերից ի վեր, եւ այս ամբողջ համագործակցությունները եւ աշխատանքները արվում է Հայաստանում իր ներգաղթելուց հետո։ Օգտվելով արդից, ողջույն ձեզ, Շուշան, հաջողություն եմ մաղթում ձեր աշխատանքներին, իմացեք, որ Միացյալ Նահանգների այս ապրիլից էլ մենք պատրաստ ենք համագործակցելու, պատրաստ ենք անելու այն, ինչ որ հնարավոր է։ Այո։ Վերջերջով Արցախցին պետք է մեջքը ուղի, Արցախցին դիմանագետները չկարողացան, հա, բանակապարտվեց, բայց մտավորականությունը պետք է իր խոսքն ու գործը աշխարհի դռները թակենք, մի խոսքով, ձեր միջոցով, ձեր նորաձևության միջոցով։ Համամիտ եմ, եւ այս գործունեությունը հենց դրանով է ներշնչված։ Մենք ունենք մասնակիցներ հենց Հայաստանից, ունենք մասնակիցներ Երևանից, Գյումրիից եւ նույնիսկ Բուրաստան գյուղից, եւ նաեւ ունենք արվեստագետներ, որ մասնակցում են մեր ցուցահանդեսից Չիլեից, Բրազիլիայից, Սան Ֆրանցիսկոից, Լոս Անջելեսից իհարկե, Մոսկվայից, so այս ամեն ինչը ընդգրկում է տարբեր տեսակի արվեստագետներ, տարբեր աշխարհի տարբեր ծայրերից, եւ 17-ին մենք կտեսնենք իրենց։ Այո, բոլորի աշխատանքները կտեսնեք, եւ ոնց որ մենք այս կամուրջն ենք ստեղծում այս բոլոր նոր արվեստագետների հետ եւ նորարար ձևով մատուցելու իրենց աշխատանքը։ Եվա, մեր երկիրը նվազ է, հա, ընդերքից կամ այլ ռեսուրսներից, ուժային կամ
որոնք որ ունեն մեր հարևանի երկրները, տկար ենք մի խոսքով Աստված այդպես կամեցա, որ մեր ընդերքը նվազ լինի։ Բայց մենք ունենք հայություն սփռված ամբողջ աշխարհում։ Այս տնամոծությունը ինչ կարող է տալ մեր երկրի հզորացման համար, ինչ կարող է տալ մեր այսպես ասեմ հայ դատի բարձրացան համար ամբողջ աշխարհին, աշխարհի տերերին։ Հասկանալի է։ Կարող ենք իբրև զենք իրեն օգտագործել։ Բարի իմաստով։ Կարծում եմ, որ դուք շատ ճիշտ եք, որ մի գուցե Հայաստանը ունի natural resources-ներ կամ աշխարհագրական դիրքը Հայաստանի մի քիչ անհաջող է, քանի որ շրջապատված ենք թշնամի երկրներով, բայց Հայաստանը ունի ինտելեկտ, Հայաստանը ունի տաղանդավոր շատ մարդիկ, եւ կարծում եմ այդ ամեն ինչը ի հայտ է այս վերջի մի 5-7 տարվա ընթացքում, երբ որ Հայաստանում տեխնոլոգիայի զարգացումը արդեն ոնց որ շատ ընդլայնվել է, եւ պետությունը եւ Հայաստանը կենտրոնացել է դրա վրա, եւ արդեն աշխատանքներ կան, արդեն շատ մեծ ստարտափներ կան, կոմպանիներ կան IT ոլորտում, որ համաշխարային հարթակներում ճանաչում են ստացել, օրինակ Arloop-ն, որի հետ որ մենք համագործակցեցինք այս պրոյեկտում, Kafast կազմակերպությունը, որի ղեկավարը Արմեն Օրիջյանը, որ մեզ ծանոթացրեց Arloop-ի հետ, եւ բազմաթիվ տարբեր նորարար թե ափեր, թե տեխնոլոգիայի հետ կապված զարգացող շատ-շատ նոր կոմպանիաներ կան, որ արդեն իրենք ներկայանում են համաշխարային հարթակի վրա եւ առաջնակարգ տեղ են գրավում։ Ես բազմաթիվ օրինակներ ունեմ, երևի բոլորի չեմ կարող բոլորի, օրինակ Service Titans շատ հաջողություն ստացավ, արդեն ես մի քանի ամսվա ընթացքում նույնիսկ շատ մեծ հաջողությունների ստացավ, կա PixArt-ը, որը լի ստեղծվել է Հայաստանից դուրս, բայց քանի որ հիմնադիրները հայ են եղել, նրանք էլ տեղափոխվել են Հայաստան, Հայաստանում մասնաճյուղ ունեն, եւ նորից էլի աշխարհում առաջնակարգ ափերից մեկն է։ Ասենց շատ բաներ, ուրեմն Հայաստանը այդ մեր ուժերը այո, պետք է մենք կենտրոնացնենք մեր հայ տաղանդները եւ մեր հայ ինտելեկտը ներկայացնելու համաշխարային պլատֆորմներում, եւ դա կարող է սկսել, ասենք թե մեր, ասենք թե համեստ պրոյեկտի նման պրոյեկտներից, բայց կարծում եմ, որ յուրաքանչյուր հայ բիզնեսմեններ նույնիսկ կարող են ընդգրկվել այդ գործի մեջ եւ օգնել, որ զարգանա եւ ներկայացվի մեր հայկականը աշխարհով մեկ, որովհետև պոտենցիալը շատ-շատ մեծ է։ Շատ բարի վաճան, ցավում եմ, որ ժամանակը հուշում եմ, որ սպառվում է։ Ես հավատում եմ մեր հայկական գենին, եւ հետեւում ենք մեր պատմությանը, ընդհանրապես աշխարհի մարդկության պատմությանը տեսնում ենք գիտատեխնիկական էվոլյուցիաների մեջ առաջին տեղերում միշտ հայերն են, եւ երևի թե Աստված այդպես էլ կամեցա, որպեսզի հայությունը ծվրվի ամբողջ աշխարհում, եւ իր կողմից, տեզերքի կողմից, հա, մեր կոդով մարդկությանը տրվի նորամուծությունները։ Սիրելի հեռուստատողներ, հարգարժան երիտասարդություն հատկապես եւ արվեստագետներ, ուրեմն հուլիսի այս ամսվա հուլիսի 17-ին եւ 18-ին, 17-ին երեկոյան ժամը 6:00-ին, ուրեմն բացումը պետք է տեղի ունենա ցուցահանդեսի հայ մշակութային երիտասարդական կենտրոնում, որի հասցեն է 211 West Chestnut Street, 211 West Chestnut Street, Գլենդելի ցենտրալի եկեղեցու կողքի, ուրեմն շենքի սրահի մեջ։ Կունենաք, կտեսնեք նորություն, կսանոթանաք արվեստագետների հետ, կհասկանաք, թե այսօրվա 21-րդ դարը ուր է դեպի գնում։ Քիչ հետո մենք կունենանք գովազդ, գովազդից հետո կներկայացնենք այն ամեն ինչի մասին զրուցում ենք ես եւ Եվան, որից հետո մենք կունենանք նաեւ արվեստագետների, հայ արվեստագետների, որոնք գրեթե նոր պետք է ծանոթացնենք ձեզ հայությանը, որովհետեւ իրենք միշտ հանդես են եկել օտար, ուրեմն օտարների մեջ։ Կարճ դադար եթերում։
Հարգելներս, ովքեր որ նոր միացան մեզ, հիշեցնեմ, որ այսօրվա մեր առաքելություն հեռուստասրագիրը նվիրվում է մեր արվեստագետներին, ովքեր որ հանդես են գալու, ուրեմն հուլիսի 17-ին, երեկոյան ժամը 6-ին և հուլիսի 18-ին, առավոտյան ժամը 10-ից մինչև 6-ը, հայ մշակութային երիտասարդական կենտրոնում, որի հասցենը 211 West Chestnut Street, Glendale, California, ցենտրալի եկեղեցու կողքի, ուրեմն 3 հարկանի շենքի սրահում։ Այնտեղ ունենալու ենք նոր ամոցություններ, նոր տեխնոլոգիայի հետ, տեխնոլոգիաների հետ կապված։ Այս պահին ուրեմն առաքելության հյուրերն են գեղանկարիչներ Ջակ Ավետիսյանը և Գրիգոր Չայա։ Բարև ձեզ, հարգելի ներկայացուցիչներ։ Ինչպե՞ս եք։ Լավ, լավ դուք։ Լավ։ Ուրախ եմ ձեզ տեսնելու։ Ես բազմաթիվ ուրեմն հայ նկարիչների ցուցահանդեսներին մասնակցել եմ, ձեզ չեմ տեսել։ Ուրախ եմ, որ դուք նաև այսօր եստեղ եք և թե մեր լսարանը ձեզ կծանոթանա, թե դուք կծանոթանաք այս ցուցահանդեսի օրը, ուրեմն մեր հայության շատ զանգվածին, որոնք որ սիրում են նկարներ, սիրում են նորամուծությունները։ Խնդրում եմ, կար ձեր կենսագրականից, եկեք խոսենք հայերեն, ինչքան հնարավոր է, գիտեմ, որ մի քիչ դժվար է լինելու, գիտեմ, որ Գրիգոր ջան, արի մտա հայերենից խոսելու, խնդիր չունենք։ Մեր լսարանը ուրեմն տարբեր տեղերի հայությունից է բաղկացած, շփվենք այնպես, ինչ որ ինչպես որ ասենք մեր տանը կամ ձեր տանը, հա։ Sure. Իմ անունը Ջակ Ավետիսյան, ծնվել եմ Գյումրիում, 9 տարեկան էի, որ եկանք Ամերիկա։ 3 տարեկանից ես զբաղվել եմ նկարչությունով, painting-ով, ծնողներս փոքր տարիքից դասերի դրեցին։ Ճիշտ է, մեր ընտանիքի մեջ նկարիչ բան չի եղել, բայց այդպես ին մեջից եկել է, ու տենց հետևել են մերոնք, գնացի համալսարան նկարչության թեկմով, ու դիզայնով զբաղվա նույն ժամանակ, ու վերջի 4 տարին մտա գալերի, art gallery-ին ամերիկյան գալերիի մեջ, առաջի շոն, որ արեցի, actually Ստեպան Փարթամյանի գալերին էր Գլենդելում, դրանից հետո արդեն մտա ամերիկյան շուկայի մեջ, հետո art fair-ի մեջ, հիմա գործերս ծախում եմ internationally, Germany, France, եւ also hotel-ների permanent collection-ների մեջ, ու հիմա դեն շարունակում ենք։ Գեցես, բրավո։ Thank you. Հարգելիս։ Բարև, sorry, forgive me, Uncle Robinson. My name is Krikor Chai. I was born in Beirut, Lebanon, 1975. We came here with my family when I was 3 years old, and just been a Southern California native. I've been drawing my entire life, just basically here and there, just drawing my entire process. And basically avoided all the signs in life. I applied to Pasadena Art Center, which I got accepted into the fine art program, but the, you know, obviously tuition was just way too much, so I was like, I can't do that. But one of the biggest highlights, you know, just pushing me forward in my industry is when I had the opportunity to meet Charles Garabedian, who's a famous Armenian-American painter, and he saw my work at a friend's shop, and he's like, you know, come on in, I want to talk to you, I want to see your work, and I was just flattered. So that kind of gave me the fire that, you know, under, you know, basically that lit the fire in me to pursue my art, you know, more exclusively. And in 2017, with the push of very good friends, I basically had my first art exhibit in 2018 and just haven't looked back. And now I just do basically trying to get my stuff into art galleries in general. And I have some stuff up in local restaurants, Great Tavern in Studio City and Dental Design Center in Studio City. So, and just keep painting. So that's my history. Գրիգոր Չայը քո ազգանունն է։ Այո, բայց արտիստի անունն է, իրական մագանունս Չայելյան։ Տղեր ջան, մեր հայ նկարիչների, արվեստագետների գործերը մրցունակ են օտարազգիրի, կարող ենք ասենք, որ մենք ուժը ենք։ Կան ցուցահանդեսներ եք մասնակցել տարբեր ազգերի մեջ։ Yeah, well, yes, American gallery-ների հետ, որ խոսում եմ, ասում եմ հայեն, հայ նկարիչ եմ, իրանք արդեն ճանաչում են հայերին որպես լավ նկարիչ, so մենք լավ անուն ունենք, yeah. Even American market-ի մեջ գիտեն, որ մենք, we're good, you know, we're creative people, we're
we make good artists. Yeah. So, yeah. Yeah. No, you know, we're well respected, and no, it's just, yeah, we're definitely accepted into the entire population. So I think we have a strong hand in that as well. And like you said, we're well, most of us are well studied and just know our craft really well. Հուլիսի 17-ին մասնակցելու եք այդ ցուցահանդեսին։ Այո։ Գիտեք, որ նորությունները ալելու էլիպսների, հա։ Ինչ է ձեզ համագործակցության այդ եզրը։ Ինչու փորձեցիք համագործակցել այդ ընկերությունների հետ։ Ինչ հա դա տալու։ Sure. Ես մեկ actually անգլերեն պատասխանեմ։ Խնդրեմ, հանգիստ եք, ինչ ասում։ Eva approached me for this opportunity and I liked her vision, I liked what she was doing, the fact that she wanted to incorporate virtual reality, augmented reality, and it's my first show doing virtual gallery, so I thought that was exciting. And because of the fact that it happened during the pandemic, the virtual gallery gallery shows and exhibitions really took off during the pandemic because people couldn't go to galleries. So the fact that she had that idea, that vision, I wanted to be part of that. And also because of the idea that I will be presenting with other Armenian artists from all over the world. I thought that was exciting. That would give me the opportunity to get to know other artists and, you know, learn from each other and build stronger relationships. Well, Jack told me about it and I was just excited because when I realized that, it, you know, basically if someone buys our pieces, 50% goes to help, you know, the people that are in need. So I was all on board. It's the least I could do for my, you know, for my culture, for my heritage, for my people. So, and proudly doing it. So, yeah, I was just excited about it. And as far as virtual thing, I think that's pretty cool. It's my second virtual art exhibit. So it's definitely exciting. It's definitely something you want to check out. Definitely. Yeah. Yeah. Արդյոք խորհուրդ կտաք, որ ընտրեն ձեր մասնագիտությունը նկարիչի, թե գործ ունեն ավելովա ուրիշ մասնագիտություն ընտրեն։ Well, ինդիկատոր ունեմ ամեն ինչով, հա, թե հետաքրությամբ, թե թեկուս փող կարող եք վաստակեք նորմալ ընտանիք վայելու համար, արժեոր մեր մտածելու մոտ։ Of course. I mean, some of the richest people in the world are artists. So there's definitely money in that. But art is not for everyone, you know. It's a very special, very small market of elitist, you know, buyers, collectors, and the reality is 99% of the people that we come across to every day, they don't understand the art market. They don't understand how to be an artist. So as a young artist, I would encourage them to go out and look for mentors. Նկարիչների հետ շփվեն, որ իմանան ոնց կարան իրանք հետ նկարիչները մենակ տունը նստելով չի որ նկարություն անեն, հետո, you know, art, you make art to sell art. And the more art you sell, it gives you opportunity to create more art. So you have to be motivated to go out, sell, show your work, and yeah, just get out there. So definitely, I think more people should be encouraged to go into the art field because you don't need to only do artwork, you don't need to only need to do painting. You can go into the design industry. And you use the same principles, the same skills. So, yeah. So this is specific for the young. I'm going to talk to you guys right now. Whatever you do, just keep painting. Whatever crazy ideas you have, do it. Okay, don't listen to anyone. You're going to have a lot of people doubting your ideas. You're sometimes going to doubt your own ideas because they are going to be crazy. I just say go forward and do it. Okay, you're going to have a lot of highs and you're going to have a lot of lows. And in the low, you're gonna create some of your best pieces. You need that low. Does that make sense? And a lot of you guys are gonna hit that. There are points where I'm like, what am I doing with my life? What is this? Like, you know, what purpose does this have? And that's okay, that's part of the process. So as artists, as young artists, you guys need to understand that that's healthy. That's part of the creative process and not to let that discourage you and just keep moving forward and do all the crazy things that you wanna do. I mean, think about it, the most successful people in life, you know, didn't go by the rules, didn't, they just did what they wanted to do and executed all their ideas, and that's it. So just keep drawing. Yeah, it's not a linear path. Yeah. The progression is not a linear path. And I think, at least for me personally, yeah. Like I quit every, you know, yeah. Maybe sometimes several times a day.
But you just keep going back and doing it and doing it. You get better at it. Նկարչությունը հայրենիք ունի, այսպես ասեմ. Ասենք օրինակ երաժշտության մեջ, եթե դուդուկ նվագեմ, ասեն հայկական գործիքը. Ձեր արվեստի մեջ այդպես ինքա ծրագիր կա հայերեն, թե ավելի abstract եք։ Ամեն ինչ դուրս եք, այսպես ասեմ. I think հիմա մի քիչ at least մեր տարիքի նկարիչները մի քիչ հիմա փոխվել է, որովհետև art market-ը արդեն global market-ը դարձել because of social media, because of the internet. Ազգ չունի, լեզու չունի, հայրենիք չունի. Exactly, I think so, yeah. I mean, everything, մենակ art market-ը չէ, everything is becoming global. Yeah. So everyone has access to the same information, you know, same social media, they're influenced by a lot of the same things. And yeah, I think it becomes more of a personal expression. Շատ ստեղծագործողների հետ որ զրուցում եմ, շատերն ասում են, որ գեզերքից է գալի, աստուց է գալի, ես էլ փոխանցում եմ։ Ձեր մոտ էլ նույնն է, նա թե ձեր մոտ ուրիշ ձևը, թե ձեր մոտ հոգեվիճակն է ուղղակի դնում։ Yeah. I mean, we put our soul into it, our life, and that's why sometimes it's exhausting. Like one of the pieces that you'll see at the exhibit is called The Revolution of Evolution. And I don't personally believe in prints, but I did prints because it sucked the energy out of me. You know, it was a life force out of me. So I feel like, yes, our heart and passion is in there. And it's more touching back to the last question. The art is all universal. It has become universal. And I feel like we just represent our country properly, you know, when everyone gets to see it. So I feel like we're sharing, I don't even know what I'm trying to say, but you know, it's basically universal. It's all universal. And yeah, and I feel like it does. It comes to us subconscious, at least for me, subconscious. It comes out on paper and then I know where it's going. I could tell you where it's going. But it's, the energy is real. Yeah. Ինչ որ մի բան փոխես ձեր մեջ, ձեր նկարչության մեջ, թե ինչ որ գայիք նույնը մնացիք, այսինքն մի բան նկարչության հենց գործերի մեջ չէ, բայց I think ես պատերազմի պատճառով I think ես woke us up to the idea որ you know Eva came up with this idea, it became our responsibility to for Iraq to come together as artists and contribute to our country and you know do whatever we possibly can to help out at Golmitsayo. Հարգելիներս, արվեստագետները միջազգային են, հասկանում եմ, կյանքում շփվելու եք տարբեր տեսակի ազգերի հետ, այսօր չգիտեմ, այս օրերին մեր երկրի դիվանագիտությունը մի քիչ կարծես թե չկարողացավ լեզու գտնի տարածաշրջանի մեծ երկրների խաղացողներին, բանակը մի փոքր տկարացավ, այսօր առաջի գիծ եկել են արդեն մտավորականությունը, արվեստագետները, որոնք որ մեր հայ դատի արդար պահանջատիրությունը, մեր ազգի տեսակի գոյության պահպանման ամեն ինչը պետք է դուք կարողանաք մատուցել, փոխանցել օտարներին, որ իրենք էլ հասկանան իրենց երկրները, ասենք օրինակի համար պարտավորություններ են վերցրել մեր երկրի նկատմամբ, բայց ճիշտ չեն անում կամ թերի են անում։ So դաշտը ձերն է, դուք առաջակցում եք, ամեն ինչ արեք, որպեսի աշխարհը մեզ լավ ճանաչի։ Շատ լավ, շնորհակալություն ձեզ այսօրվա ներկայության համար, շնորհակալություն ամսի 17-ին Գլենդելի երիտասարդական կենտրոնում, 28-ին տեսնենք մեր լսարանին, մեր հյուրերին, ձեր աշխատանքները ձեզ, ինչպես նաև նկարանումներ տեղի կունենա և ավելի փորձենք պրոպագանդել ձեր աշխատանքները։ Հաջողություն են բախտում ձեր աշխատանքները։ Thank you. Արվեստ լրացված իրականությամբ, որը կմիավորի Հայաստանը, Արցախն ու Սփյուռքը։ Մեկնարկում է թվային և լրացված իրականությամբ արվեստի ցուցահանդեսը «Բազմակետը»։ Այն իրականացվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում գործող Անահիտ Քո ընկերության և Հայաստանում Արցախ Արթի համագործակցությամբ։
Այսինքն Ellipsis նախաձեռնությունը ինքը պարունակում է տարբեր կոմպոնենտներ։ Առաջին կոմպոնենտն է, որ մենք հավաքել ենք Սփյուռքից եւ Հայաստանից, հիմա արդեն ունենք 15 արտիստներ, որոնք մեզ ուղարկեցին իրենց թվային արվեստի գործերը եւ մենք ստեղծեցինք online ցուցադրություն։ Դա արդեն ինտերնետում կա, կարող եք մտնել եւ տեսնել online ցուցադրությունը։ Ցուցահանդեսը կիրականանա շաբաթներ անց ԱՄՆ-ում, Գլենդելի մշակութային կենտրոնում։ Այդպիսով մենք կամուրջ ենք ստեղծում, որ օգտագործենք այդ նոր տեխնոլոգիաները, որ մենք կապենք Հայաստան, Սփյուռք եւ Արցախը իրար։ Մենք հենց Ստեփանակերտում ենք ունենալու այդ արցան սենյակներից, որպեսզի բոլոր հայերը միավորվեն Արցախի շուրջ եւ զգանք, որ մենք իրոք միասնականություն ունենք եւ միավորված ենք։ Բազմակետը կունենա հետաքրքիր անակնկալ, ցուցադրվող աշխատանքները կներկայացվեն նաև լրացված իրականությամբ։ Դա իրականացնելու համար կօգնի հայկական արլուպա հավելվածը։ Արլուպան դա լրացված իրականության հավելված է, բազմաֆունկցիոնալ, որը հնարավորություն է տալիս կենթանացնելու տարբեր նկարներ, իրեր, առարկաներ եւ նաեւ մեր իրականություն բերել թվային բովանդակություն։ Արվեստի հետ կապված գրեթե բոլոր պրոյեկտներին արձագանքում ենք դրական, որովհետեւ համարում ենք, որ սա երկուստեք կարևոր գործողություն է, այսինքն մեկ, որ նաեւ տեխնոլոգիական է Հայաստանը ներկայանում, այսինքն ոչ միայն արվեստը, այլ նաեւ հենց տեխնոլոգիաների կիրառումը, եւ համարում ենք, որ դա նաեւ շատ լավ դիրքավորում է հայկական եւ արտը եւ տեխնոլոգիան։ Հայաստանից ու այլ մի շարք երկրներից ցուցադրությանը կմասնակցեն արցան սենյակների միջոցով։ Մենք ունենալու ենք ամբողջ աշխարհում 10 location-ներում ունենալու ենք արցանց սենյակներ։ Այսինքն մարդիկ կարող են սկան անել Arlupa-ի կոդը, որտեղ տեղադրելու են աշխարհի 4 կողմը 10 տեղերում, եւ այնտեղից իրենք մուտք են գործելու մեր online այդ սենյակում, որտեղ ծանոթանալու են մեր աշխատանքի հետ, տեսնելու են մեր գործերը ցուցադրված, եւ այդպիսով մենք ոնց որ օգտագործում ենք տեխնոլոգիան, որպեսզի ավելացնենք արվեստի ազդեցությունը։ Լրացված իրականությունը կօգնի, որ այցելուները նկարները խորությամբ ուսումնասիրեն։ Նկարները շարժման մեջ տեսնելու համար պետք է նախապես ներբեռնել ծրագիրը։ Որև որ արլուպայի սկաները պայենք այդ նկարի վրա, մենք կարող ենք տեսնել շարունակությունը, հա, այսինքն ավելի խորը տեսնենք կամ այդ աշխատանքը, կամ կարող ենք տեսնել միգուցե հենց արտիստին, որը կպատմի նկարի մասին, կարող ենք լսել երաժշտություն, որ ինքը լսել է, որ դա նկարում էր։ Վիրտուալ ցուցադրությանը կլինեն 25 արվեստագետների մոտ 50 աշխատանքներ։ Մասնակիցները կփորձեն ներկայացնել այն, ինչ չի ասվել այս ընթացքում, թաքնվել է բազմակետերում։ Ցուցահանդեսին ներկայացրել են մենք ենք մեր սարերը artwork-ը, ինքը vocation չվածը բնականաբար Արցախի տատիկ ու պապիկին։ Մեզ շատ են ասում, երբ մենք դերսում ենք, որ մենք շատ պետք ենք հայրենիքին, բայց հակառակն է, հայրենիքը մեզ շատ պետք է։ Ու իրոք մենք ենք մեր սարերը, եթե մենք չզգանք, որ մեր սարերը ու մեր լերները մեր մեջ են, ու մենք պիտի դա բահենք, ուրեմն մենք արդեն չկանք։ Ու քանի կանք, սարերը ու լերները պիտի մեր մեջ լինեն։ Բազմակետերը փորձել եմ ներկայացնել 3 թրջունների միջոցով, այսինքն երբ որ կերպարը typewriter-ի վրա գրում է, բազմակետի փոխարեն այդ 3 թրջունները են դուրս գալիս։ Փորձել եմ ավելի պոզիտիվ տեսանկյունից ցույց տալ Ellipsis-ի կապը։ Հրաժեշտ իմ գործը 2 մարտ երբ հրաժեշտ են տալիս, ու իրական կարևոր չէ ովքեր են, ինչու են, ինչքան երկար են հրաժեշտ տալիս, այդ վիճակն ամենը կարևոր։ Անցած տարի մենք շատ մարդկանց հրաժեշտ ենք տվել եւ իրական չենք հասրել այդ ամեն ինչը, ամեն ինչ մեջով անցնել, sense զգալ այդ վիճակը, ու դա իմ համար այդ ձևն էր, որ այդ հրաժեշտ տալ բոլոր այն մարդկանց իմ կյանքի, ու որ ես չեմ հասցրել նորմալ sense դեմ արդեմ հրաժեշտ տալ։
Ցուցադրության ընթացքում հավաքված գումարի 50%-ը կփոխանցվի մասնակիցներին, 50%-ն էլ հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնին։ Պայքարը շարունակվում է իհարկե եւ անկասկած մենք պետք է ավելի ուժեղանանք։ Իսկ ուժեղանալու ճանապարհներից մեկը դա հենց համագործակցությունն է։ Ամեն մեկս մեր ոլորտում ստեղծագործելով ու աշխատելով կկարողանանք հաղթահարել այս հետպատերազմյան դժվարությունները։ Մասնակիցներից շատերն առաջին անգամ են իրենց ստեղծագործությունները ներկայացնելու լրացված իրականությամբ։ Ինքը շատ ճիշտ մտածում է, որ մենք սովորական ցուցահանդեսի ֆորմատից փորձում ենք դուրս գալ եւ աշխարհի տարբեր անկյուններում գտնվող նկարիչները կարողանան միավորվել ու ոչ թե միայն աշխատանք կախել, այլ մի փոքր ներդրում անել իրենց գաղափարով զարգացող աշխարհի մեջ։ Դա տեխնիկան հիմա ամենուր է, կարծում եմ, որ ամսապելի է դրա ներթափանցում նաև արվեստի ոլորտ ու կարծում եմ շատ հետաքրքիր համադրություններ կարող են ստացվել, նոր ասելիքի, նոր դրսևորումների հնարավորություն կտա։ The reason I wanted to work, be part of the Lipsis Art Show is because of Yeva's vision of bringing together a virtual gallery, augmented reality, and also the opportunity to present with other Armenian artists from around the world. It's the first time that I've shown with other Armenian artists, so that was exciting for me, getting to know them, building relationships, and you know, if I can help one or two people along the way, you know, even better. I was told about the Lipsis exhibit through a fellow artist friend, Jack Avedisian, and he basically told me about it, and I had to be a part of it just for the purpose of it's helping soldiers of Artsakh, everyone that was affected by there, and that was, I felt that it was my duty as an artist, as an Armenian, to participate in this and just basically expose my work, and I feel like my work right now is very relatable to what's been happening and what's going on. For instance, one of my pieces is called Revolution of Evolution. There is a revolution to evolve as humans, to be civil with each other, to be kind to each other, and I feel like, you know, the three different scenes that you will see in that piece is things left unsaid, communication that's miscommunicated, miscommunication that's communicated, and basically it's just absolute diversity, absolute miscommunication, but yet we're somehow getting along, and you know, that's why you'll see the colors and just being so playful, because we have to understand, I feel like, as our community, as no matter what our differences are, we can unite and actually be on one page. And you know, just basically root for one cause, and just for the good of our country, good of our people. And it's not only for our country, it's for every country. Ցուցադրության կազմակերպիչներն ու մասնակիցները վստահ են, կամուրջներն ինքն իրեն չեն ստեղծվելու, պետք է միասին ու համագործակցությամբ առաջ շարժվել։ Ցուցահանդեսի գաղափարը սկսվեց ընդամենը մի մտքից, որ թվային համակարգով ցուցահանդես կազմակերպենք Լոս Անջելեսում, ցուցահանդեսը արդեն արցանցում է, դուք կարող եք գնալ anahitco.com website-ը եւ այնտեղ ինֆորմացիան կա, թե ոնց դիտեք վիրտուալ գալերիան, աշխատանքները կարող եք տեսնել, եւ դրանից բացի մենք ունենք արվեստագետների դիզայներով տարբեր ապրանքանիշներ, որ վաճառվում է anahitco website-ով։ Երկրորդ էտապը ցուցահանդեսի, ուրեմն լրացվող իրականության էտապներ, որ մենք համագործակցեցինք Արլուպա անկերության հետ։ Սա մի նորարար ձև է արվեստի աշխատանքը ցուցադրելու, երբ որ դուք Արլուպա app-ը պահում եք աշխատանքի վրա, աշխատանքը կենթանանում է։ Դա կարող է լինել երաժշտության միջոցով, կարող է լինել իլյուստրացիայի միջոցով, կարող է լինել վիդեոյի միջոցով, այդ ամենը արդեն յուրաքանչյուր արվեստագետ
իրեն դրանքով է ոնց որ դիզայն արել։ Շատ հետաքրքիր, նորաձև եւ յուրօրինակ ձև է արվեստի աշխատանքին նայելու։ Եվ երրորդ էտապը, որ արդեն ցուցահանդեսի օրվանից կբացվի, այն է, որ մենք ունենք ինչ կոչվում է location based virtual room, virtual reality room, ուրեմն աշխարհով 1-10 տարբեր քաղաքներով պետք է վիրտուալ կերպով ներկայացվի այս ցուցահանդեսը։ Հարգելներս դիտեցիք տեսահյուրիզը, ծանոթացաք մեր արվեստագետների հետ, նաև ցուցահանդեսի օրը կտեսնեք իրենց գործերը, ավելի ուրիշ գործեր, ուզում եմ կրկինական հիշեցնել, որ ցուցահանդեսը տեղի պետք է ունենա ամսի 17-ին, երեկոյան ժամը 6-ին, ինչպես նաև ամսի 18-ին, կիրակի օրը, ժամը առավոտյան 10-ից մինչև երեկոյան ժամը 6-ը, որի հասցեն է 211 West Chestnut Street, Glendale, California. Գլենդելի ուրեմն մշակութային կենտրոնում, հայ մշակութային կենտրոնում։ Եվ խնդրում եմ մանրամասնեք, ինչ պետք է այնտեղ տեղի ունենա եւ ինչով է տարբերում առհասարակ մնացած ցուցահանդեսներից։ Շատ բարի։ Եվ ո՞ն է նպատակը, ցուցահանդես վաճառք արդյոք պետք է տեղի ունենա եւ ֆինանսները ուր պետք է գնան։ Շատ բարի։ Մենք իրանք չունենք կապացի չլինել մեր լսարանի հետ։ Ցուցահանդեսի գաղափարը սկսվեց ընդամենը մի մտքից, որ թվային համակարգով ցուցահանդես կազմակերպենք Լոս Անջելեսում, ցուցահանդեսը արդեն արցանցում է, դուք կարող եք գնալ anahitco.com website-ը եւ այնտեղ ինֆորմացիան կա, թե ոնց դիտեք վիրտուալ գալերիան, աշխատանքները կարող եք տեսնել, եւ դրանից բացի մենք ունենք արվեստագետների դիզայներով տարբեր ապրանքանիշներ, որ վաճառվում է anahitco website-ով։ Երկրորդ էտապը ցուցահանդեսի, ուրեմն լրացվող իրականության էտապներ, որ մենք համագործակցեցինք Arlupa ընկերության հետ։ Սա մի նորարար ձև է արվեստի աշխատանքը ցուցադրելու, երբ որ դուք Arlupa app-ը պահում եք աշխատանքի վրա, աշխատանքը կենթանանում է։ Դա կարող է լինել երաժշտության միջոցով, կարող է լինել իլյուստրացիայի միջոցով, կարող է լինել վիդեոյի միջոցով, այդ ամենը արդեն յուրաքանչյուր արվեստագետ իր ընտրանքով է ոնց որ դիզայն արել։ Շատ հետաքրքիր, նորաձև եւ յուրօրինակ ձև է արվեստի աշխատանքին նայելու։ Եվ երրորդ էտապը, որ արդեն ցուցահանդեսի օրվանից կբացվի, այն է, որ մենք ունենք ինչ կոչվում է location based virtual room, virtual reality room, ուրեմն աշխարհով 1-10 տարբեր քաղաքներով պետք է վիրտուալ կերպով ներկայացվի այս ցուցահանդեսը։ Ուրեմն ինչ է այդ իրանից ներկայացնում, ձեր հեռախոսը նորից, smartphone-ը, Arlupa-ի app-ով, երբ որ դուք գտնվեք այդ կետում, Los Angeles, Paris, London, New York, Չինաստանի հետ ենք հիմա մենք փորձում կապ հաստատենք, Չիլե եւ նույնիսկ հայկական գյուղերից մեկում, որտեղից որ մենք մասնակից ունենք, երբ որ հեռախոսը պահեք այդ կետում, ձեր առաջ կբացվի ոնց որ մի կախարդական դուռ, որի միջոցով դուք կարող եք մտնել արվեստի սրահը եւ տեսնել տարբեր մեր հայ արվեստագետների աշխատանքները։ Շատ հետաքրքիր մոտեցում է ընդհանրապես արվեստը ընկալելու, տեսնելու եւ ոնց որ մի կախարդական կամուրջ է, որ կապում է Սփյուռքը, Հայաստանը եւ Արցախը, միջալուց Արցախում էլ լինելու այդ վիրտուալ գալերիան։ Եվ այժմ վերջին հարցս, այն արվեստագետները, որոնք որ մեզ դիտեցին եւ ցանկություն ունեն մասնակցելու, կարող են մասնակցել։ Համագործակցել այսպես, ճիշտն ասած, սա մեր առաջին աշխատանքն էր, արդեն փակվել է մեր արվեստագետների ընդունելու էտապները, բայց հուսով եմ, որ մենք նորից կկազմակերպենք նման բաներ։ Մեզ հետեւեք anahitco
Instagram-ի էջում եւ նաեւ Արցախ Art Artsakh.art Instagram-ի էջում anahit.co եւ արդեն կտեսնեք մեր ապագա համագործակցությունները, ապագա պրոյեկտները եւ ինչե ոչ մենք աջակցում ենք բոլոր նոր եւ ընդհանրապես ստեղծագործող արվեստագետներին, որ միանան մեզ մասնակցեն եւ մնացած բոլոր ունկնդիրներին աջակցեք մեզ, աջակցեք արվեստագետներին եւ նաեւ ասեմ, որ այս հասույթի, այս պրոյեկտի հասույթի կեսը վերադառնալու է հենց մեր հայ արվեստ մասնակից արվեստագետներին, իսկ մյուս կեսը նվիրատվելու ենք Homeland Defenders Rehabilitation Center Հայաստանում, որը մեր զինվորների վերականգնման կենտրոնն է։ Ուրեմն ձեր մասնակցությամբ, ձեր ներկայությամբ դուք նպաստում եք հայ արվեստագետին, նպաստում եք զինվորների բարելավմանը, նպաստում եք Արլուպային, որը արդեն տեխնոլոգիայի ոլորտը, եւ այսպես բազմաշերտ ոնց որ նպատակների է ծառայում այս պրոյեկտը։ Շնորհակալություն ձեզ կրկին անգամ եւ այսօրվա հետաքրքիր ուրեմն նորամուծության համար մեր լսարանին, հաջողություն եմ մաղթում ձեր աշխատանքներին։ Մենք պատրաստ ենք համագործակցության բոլոր հարցությունների վրա։ Շնորհակալ եմ ձեր արդյունքության համար, շնորհակալ եմ հրավերքի համար։ Սիրելի ուսուցիչներ, այսքանով ավարտեցինք մեր ծրագիրը։ Մնացեք բարյակ, կհանդիպենք այլ շաբաթ, նույն կանից, նույն ժամին, նորություններով։